Հայաստանը գնալով դատարկվում է։ Գործազրկությունն ու աղքատությունը մարդկանց ստիպում է զանգվածաբար լքել երկիրը։ Երկրորդ Ղարաբաղյան պատերազմում պարտությունից հետո Հայաստանում տիրող ծանր քաղաքական, սոցիալ-տնտեսական ճգնաժամը արագացրել է միգրացիան և ժողովրդագրական գործընթացները։ Հայաստանից մեկնողների թիվը 2020 թվականի վերջից աճում է ամենամիս։ Ըստ պաշտոնական տվյալների, լուրջ արտագաղթ է սկսվել Զանգեզուրում։ Մարդիկ հուսահատությունից փախչում են երկրից։ Այս տեմպերը խոսում է այն մասին, որ քաղաքացիները Հայաստանը լքում են առհասարակ գոյատևելու համար։ Այդ մասին լրագրողների զրույցում նշել են երկրի բնակիչները։ Ձեր կարծիքով ինչու են մարդիկ Հայաստանից արտագաղթում։ Լավ են ապրում։ Շատ լավ են ապրում, դրա համար փախնում են։ Մարդիկ չի կարողանում ապրել։ Ֆինանսական միջոցները չի հերիքում գնում են։ Երևի կենսապայմանները հարմար չեն։ Որոշ մարդիկ պարզապես բախտ են փնտրում։ Եթե լավ նայեն ժողովրդին, ոչ ոքի չի տալ։ Եթե հասարակ հարց է երևի, չգիտեմ։ Ինչպես ինչ են մարդիկ գնում որոշում կայացնում եւ լքում երկիրը։ Պարզալ է, բոլորս էլ գիտենք հիմա ես ինձ չեմ ստեղծել, հնարավորությունները լավ չէ։ Որտեղ որ լավ արծաթարում են, լավ ապրում են։ Աչքերը թող լայն բացեն, միտքը լարեն ու պատասխանեն իմ մեկ շատ պարզ հարցի։ 1990 թվականից անկախության ձեռքբերման պահից սկսած մինչև այսօր շրջափակման հիմնական պատճառով, տակ պատերազմ ունենալու պատճառով Ադրբեջանի հետ Հայաստանի Հանրապետությունից 1.300.000-ից ավել մարդ անվերադարձ գնացել է։ Եթե սա ցեղասպանություն չէ մեր ձեռքով, մեր իսկ նկատմամբ, ապա ի՞նչ է։ Հայաստանում ժողովրդագրական իրավիճակի սրումը սկսվել է անցյալ դարի 90-ական թվականներից։ 1990 թվականից ի վեր Հայաստանի բնակչությունը կայուն նվազում է։ Վերջին 30 տարում սոցիալական սուր վիճակի պատճառով երկրից հեռացածների թիվը կազմել է մոտ 1.500.000։ Ինչպես միգրացիոն գործընթացը, այնպես էլ անպտղության բարձր մակարդակը Հայաստանում կհանգեցնեն 21-րդ դարի վերջին երկե բնակչության կրկնակի կրճատման։ Հայաստանի բնակչության թիվը կնվազի 1.500.000-ից։ Քաղաքացիները ահազանգում են, որ երկիրը գնում է ժողովրդագրական ցեղասպանության։